Bonjour. Bonjour. Շնորհակալություն, որ դուք այսօր մեզ հետ եք։ Տեղակիք, որ մեզ համար իսկապես դժվար ժամանակներ են։ Մեծ աջակցություն եք ցույց տվել մեզ Հայաստանի Հանրապետության եւ այլ մեր ժողովրդին, որպեսզի կարողանանք հանրությանը աշխարհին ներկայացնել այն ինչ որ տեղեր ունենում Հայաստանում եւ Արցախում։ Մեկ անգամ էլ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ ժամանակ եք գտել գալ Հայաստան, այստեղ իրավիճակին ծանոթանալու։ Համոզված եմ, որ ձեր ջանքերը իր արդյունքը տալու են եւ իրականում մենք նաեւ ձեր օգնությամբ կարողանալու ենք կանգնեցնել Ադրբեջանի ագրեսիան, որտեղ Ադրբեջանի վերջին գործողությունները այլ կերպ այլևս ձևակերպել չի։ Monsieur le Président, merci de nous accueillir. Կարո նախագահ, շնորհակալություն, որ ձեր ժամանակը հատկացնում եք մեզ։ Նախապես մեր այս ճամփորդությունը ավելի մասնավոր բնույթ էր կրում, եւ սա նախանշում է մեր 30-ամյա դիվանագիտական հարաբերությունների եւ հարաբերությունների հաստատման հանգամանքը, եւ ցանկություն ունեցանք հանդիպել նաեւ ձեզ, ձեզ բերելու մեր օրթարանի, Սենատի աջակցությունը։